օրինակ տղան պետք է չլացի, տղան պետք է միշտ ուժեղ երևա, կամ աղջիկը պետք է բարձր չխոսի, աղջիկը պետք է լեզվանի չլինի, եւ սրանք շատ տարածված կարծրատիպեր են, համոզումներ են, որոնք բերում են իրենց բացասական հետևանքները։ Օրինակ, երբ որ ասվում է, որ տղան պետք է չլացի, տղան պետք է միշտ ուժեղ լինի, սա բերում է նրան, որ երբ որ դեռահաս ունենում է ներքին խնդիրներ, տխրություն, ցավ, վախեր, տագնապներ, ինքը ուղղակի սկսում է դրանց մասին չխոսել, փակվել, կարծես կտրվում է իրեն շրջապատող միջավայրից, որ հանկարծ թույլ չերևա, խոցելի չերևա, եւ մենք այդ պարագան նորից կորցնում ենք դեռահասին։ Կամ երբ որ ասում ենք, որ աղջիկը պետք է համեստ լինի, լեզվանի չլինի, հնազանդ լինի, խոնարհ լինի, դա նորից բերում է նրան, որ օրինակ աղջիկների պարագայում իրենք նորից սկսում են չխոսել իրենց ներսում կատարվող բովանդակություններից եւ նորից արդյունքում մենք կորցնում ենք կապը դեռահասի հետ։ Հետո ասում ենք, որ չի շփվում, ամբողջ օր իր սենյակում է, մեկուսացված է, ինչու՞, չէ՞ որ դա հետևանք է։ Հետևանք է նրան, որ մենք ասում ենք, որ աղջիկը պետք է համեստ լինի, պետք է տղան, չգիտեմ, չլացի, եւ արդյունքում իրենք նախընտրում են գնալ մտնել իրենց այդ ապահով բունիկը, որ այդ սպասելիքները այսպես չլինի, որ չկարողանա արդարացնել։